Օրեր շարունակ համացանցում քննարկվում է երկչուհի դիզայներ Անահիտ Սիմոնյանի հրապարակումները։ Հիշեցնենք, որ այս օրերին Անահիտը որդուհետ հանգիստ է վայելում Մայամիում, իսկ մեր հասարակությունը ակտիվ քննարկում է վերջինիս հագու կապը, նշելով, որ որդու մոտ չի կարելի նման ձև հագնվել ու նման վարք ցուցաբերել։ Իհարկե, այս խոսակցություններին Անահիտը չի արձագանքում, բայց ինչպես հետևորդներից մեկն է գրել հրապարակումներից մեկի մեկնաբանության դաշտում, ամոթել է անգամ այն, որ Անահիտը կարող է կարդալ այս ամեն ինչը, ինչն իր մասին խոսում են։ Այդ հետևորդուհին մասնավորապես գրել է. «Կարդում եմ մեկնաբանություններն ապշում եմ մեր կանանց չարությունից, ինձ այնքան հետաքրքիր է, դուք որ գնում եք ծով, լավ, գոնե լողավազան, լողազգեստ չեք հագնում, ինչի եք բոլորդ համացանցում սուրբ դառնում ու ձեզ իրավունք վերապահում փնովել ուրիշին»։ Ես Անահիտին չեմ ճանաչում, երբեք չեմ էլ տեսել նրան, բայց ես հետևելով նրան ոչ մի արտառոց բան չեմ նկատել։ Միշտ որդու հետ է, ամեն ինչ անում է, որ որդին ոչինչի կարիք չունենա։ Հիմա որ որդու հետ չգնար հանգստի, խոսելու էին, որ որդուն թողել է բախտիքը մահաճույքին ու գնացել է կյանքն է վայելում։ Չի կարելի էլի, ամեն ինչում վատն եք փորձում գտնել։ Անահիտը պետք է ամուսնանա։ Նա շատ լավ է իր որդուն պահում ու ճիշտ կլինի կյանքը դասավորի և երջանիկ ապրի, ասված է մեկնաբանության մեջ։Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։